Բարև ուժեղ երևույթներ, ուրիշ բար չկա ձեզ։ Այս ամենը տեսնելով ես համարում եմ, որ Քարոզ արշավ չեմ եկել, այլ եկել եմ մեր թիմակիցների հետ հանդիպման պարզապես։ Այդ իսկ պատճառով խոսքս ուզում եմ ուղղեմ այն մարդկանց, ովքեր հիմա նստած են իրանց տներում, ամբողջ մեր հանրապետությունով, նայում են հեռուստատույցով մեզ, հիմա սոցցանցերով եւ այլն, ու հենց տարախուսանքի մեջ են։ Իրանց համար որ առանձնատուկ տեսանելի լինի մեր իրավիճակը, ես ուզում եմ միած զուգահեռ անցկացնեմ։ Նախագահից եմ սովորել, ասեմ։ Ուրեմն պատկերացրեք մի հատ մեծ ինքնաթիռ թռնում։ Մեր ամբողջ Հայաստանի բնակչությունը մեջը թռնում էր այդ ինքնաթիռը, թռնում էր 30 տարի շուրջ։ Լավ էր, վատ էր, բայց թռնում էր ստաբիլ եւ ամենակարևորը խաղաղ։ Մեկ է պատահական, թե ոչ, Վանդակից այդ բեռնախցիկի կենթանիները, որտեղ տեղափոխում են։ Բանդերլոգները դուրս են գալի Վանդակից։ Բանդերլոգները գիտեք, կապիկներն են։ Այդ ես չեմ ասել, Կիպլինգն է ասել իրանց բանդերլոգ։ Հասնում են խցիկի մոտ, որտեղ օթաչուներն են։ Ժողովրդին մի մասին համոզում են, թե իրանք լավ օթաչուներ են, ու համոզում են, որ կոտրեն դուռը եւ դուս վռնդեն այդտեղի եղած արդեն օթաչուներին։ Ու ամեն մեկը ղեկը իր կողմա քաշում, պատկերացրեք, մեկը կոճակը չգիտի ինչա սխմում, ա շարժիչն են անջատում ու քցում են ի վերջո այդ ինքնատիրը խորը պիկեի մեջ։ Եվ հաշված վարկյաններ ա մնացել, որ այդ ինքնաթիռը Հայաստան անունով ոնց հասկացակ բախվի գետնին։ Բայց պարզվում ա, որ այդ ուղևորների մեջ կա մի թիմ, որը պատրաստի անձնակազմ ունի այն էլ մի քանի հատ։ Եվ իր սպասարկող անձնակազմով, եւ բորտ ինժիներով, եւ ամենակարևորը օթաչուներով, որից մեկը ոչ թե հասարակ օթաչու, այլ թշնամիների համար ռուսերեն պիտի ասեմ լոջիկ իստրիբիցիլա։ Ու ով փորձ ունի պիկեներից հանելու ինքնաթիռները եւ ստաբիլիզացնելու թռիչքը։ Հիմա մեր ասածը ի՞նչ է, ժողովուրդ ջան։ Մեզ տվեք ձեր վստահության քվեն, մենք էս ինքնաթիռը հանենք այդ պիկեից, ստաբիլիզացնենք թռիչքը եւ ուր թռնենք։ Իրար հետ դեպի ուժեղ Հայաստան։ Ես սրանից ավել բան չունեմ ասելու, ժողովուրդ ջան, շնորհակալություն։